Այսօր 2016 թվականի նոյեմբերի 9-ն է, սա Արձվանիկի Պոչամբարից դուրս եկող թափոնաջրերն են։ Ինչպես միշտ, նորից այս խայտառակ հոտով ու բազմաթիվ ծանր և վտանգավոր մետաղներով լեցուն զանգվածը լցվում է գետի մեջ։ Տեսեք ոնց է փրփրում։ Հոտը հնարավոր չէ փոխանցել, բայց պապկերը ամեն դեպքում տեսնենք։ Այս կողմում էլ գետն է մեր մաքուր, որի ջուրը նույնպես տեսնում եք։ Այս էլ հատման գետն է, որտեղ փրփրած այդ թափոնաջրերը միանում են գետին։ Իրանք այս ձև հոսում են ներքև, այս ձև արագությամբ, օրական 24 ժամ, կլոր տարին ու խառնվում են ողջի գետին։ Բնականաբար իշխարաշ նաև նկարեցինք ու այդի ֆոտոները հետո կդնեմ, թե ինչպես են կովերը հենց այս թափոնաջրերից ջուր խմում։ Հենց թափոնաջրերից։ Այս ամեն ինչը գնում է այդ օգտագործումը ոռոգման այլ նպատակներով ու բնականաբար նաև այդ սննդային շղթայով փոխանցվում է հույսերի, կենտանների, հետո նաև մարդկանց օրգանիզմ բերելով համապատասխան հիվանդություններ, որից մարդիկ հետո սկսում են հարցնել, թե ոնց առաջացավ այդ հիվանդությունները, կամ ինչի սպատա է, որ մարդիկ հիվանդանում են այդ տարատեսակ հիվանդություններով։ Դրա բոլորի պատճառներից մեկը նաև սա է։